ցանկացած հմտություն պետք է ճիշտ պարապել, որովհետև այդ նյուանսը, որովհետև եթե ինչ որ հմտությունը սխալ եք պարապում, դուք կլինեք շատ լավ սխալանելուց, հասկացաք, չէ՞, ճիշտ շատ կարևոր է ցանկացած հմտություն եւ սխալը որ սա այլա հմտություն իմանալ ճիշտ եւ սխալը որն է, հետո նոր սկսել պարապել եւ աշխատել ձեր վրա, որպեսզի ուժեղանաք եւ փորձը շատ կարևոր է։